այսօրվա ցույցերը ոչ թե միայն Los Angeles-ի մեջ կլան, ամբողջ աշխարհի 4 կողմերը, նույնիսկ Ամերիկայի բոլոր նահանգներում մեջ ամեն անգինները արդեն ցույցերը տեղի ունենան, քանի որ հատկանշական օր մնե, խոստում մնե, որ չի կատարված, խոսում մնե, որ դրված էր մեզի 2 տարիներ առաջ մեր նախագահային, Ամերիկայի նախագահային, որպես ամերիկահայեր մենք բարդավոր ենք մեր նախագահային կողմը, որպես ինքը հարկեր խոստումը եւ ճաշնա եւ ես եմ որ այս ինչ որ եղած էր 2015 թվականին ցեղասպանությունը այսօր լավ Վաշինգտոնի մեջ, Ֆինիքսի մեջ, Արիզոնայի մեջ, ամեն նահանգներում 4 կողմ ամեն նահանգներում մեջ պրոտեստները կան աշխարհի 4 կողմը՝ Լիբանան, Սուրիա, Ֆրանսիա, Գերմանիա, ամեն կողմերը ցույցերը կան եւ բոլորը ունին մեկ նպատակ, մեկ խոսք, մեկ պատկան։ Պետք է ճանցվի աս ցեղասպանությունը, ոչ թե միայն Ամերիկայի կողմը, ոչ թե միայն Թուրքիայի կողմը, ամեն աշխարհը պետք է ճանչա եւ Թուրքիան բարդավոր է, որ ամեն տեսակով իր պատկերը հարուցել է հայության անդեմ։